Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Բայց քաղաքացիները չեն միանում Նիկոլ Փաշինյանի կոչին եւ չեն գնում պատարագի իր հետ։ Ես դուք Անի Ներկարարյանն եք, չէ՞։ Ամենայն հարգանքով ձեր նկատմամբ։ Դուք լրագրող եք, ճիշտ է։ Ու դուք հիմա ասում եք, որ քաղաքացիները չեն գնում, չեն միանում, չէ՞։ Ես մի անգամ տեսա, որ դուք ձեր էջով, դուք լրագրող եք, կիսվել եք մի Facebook-յան էջով ավտոզապչաստ։ Հա ինչ։ Ավտոզապչաստ, որը ինչ որ տենց վատ բառապաշարով բան էր գրել Նիկոլ Փաշինյանի եւ մեր իշխանության մասին, եւ դուք Ես իմ էջով կեղծ էջը, այսինքն ակնհայտ fake էջ է, մարդ չի։ Մի րոպե։ Ես չէ, screenshot չէ, հիմա բացեմ, նայեմ, էլի։ Հա, չէ, բայց հասկանում եք, լրագրողը, ես ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, ամենայն հարգանքով, անգամ չգիտեմ, որ լրատվամիջոցում եք աշխատում, եւ հա, շատ լավ, շատ ուրախ եմ, բայց լրագրողը, երբ որ իր անձնական էջում կիսվում է ավտոզապչաստ էջի, թող սա գովազդ համարվի այդ էջին, ես դեմ չեմ անգամ, բայց ավտոզապչաստ էջը գրառում է անում, օրինակ, վարչապետի մասին կամ ՔՊ-ի մասին ինչ որ վատ գրառում, եւ լրագրողը, որ աշխատում է լրատվամիջոցում, այնպես չի, որ կիսվում է դա, ու հիմա դուք հարցնում եք, մարդիկ չեն միանում։ Ես շատ ուրախ եմ, որ ես շատ ուրախ եմ, որ օրինակ վարչապետի այս գործընթացին չեն միանում ավտոզապչաստ էջերը, չեն միանում, չէ, ինձ վրդովեցրել է, ոչ թե վրդովեցրել է, ինձ զարմացել եմ, որ լրագրողը, գործող, աշխատող, լրատվամիջոցում աշխատող լրագրողը, հա, ցանկացած բան կարող եմ կիսվել։ Իրավունքը ունեք, իրավունքը ունեք, իրավունքը ունեք։ Ինչ պետք է հարցնեմ իմ Չէ, ես ասացի հարցրեք, ես ասացի զարմացել եմ, որ ես ասացի զարմացել եմ, որ գործող լրագրողը իր անձնական էջում ավտոզապչաստ էջ է կիսում, որտեղ շատ լավ, շատ լավ։ Չէ, չէ, այդ ժամանակ շատ վաղուցվա էջ է։ Բայց եկեք դրա մասին շատ չխոսանք, էլի։ Եկեք դրա մասին շատ չխոսանք։ Մի քիչ կթողնեք, ուղղակի օպերատորները խնդրում են առաջ գան, բայց դուք չեք թողնում։ Ահա, գանք առաջ։ Լավ է։ Շնորհակալություն։ Էլի ձեր առաջադրվելուն անդրադառնամ, չառաջադրվելուն։ Հնարավոր է, որ Փաշինյանը այս ընթացքում հասկացել է, որ աներձագի ներկայությունը Ազգային ժողովում նաև խանգարում է ԽՑԲ հայտնի այդ խոսակցությունների հետ կապված, որ այլևս չպետք է դուք, որտեղ դուք այո, մաքրվի ձեր ցուցակ աներձագներից, գործարքներից։ Ուրեմն նախորդ Ազգային ժողովի ընտրություններից մեկից, չեմ հիշում, 18-ի ցուցակում թե 21-ի, ես բավականին հետ էի եւ ես էլի ինձ հարցրեցին, իսկ ինչի եք այդքան հետ ցուցակում, ես ասացի, որ ես այդ տեղում եմ, որ դա մեր վերաբերմունքն է ԽՑԲ-ին։ Հիմա ինչու՞ չէ նաև այն, բացի այն, որ ես ուզում եմ մի փոքր չզբաղվեմ ոչ շատ ակտիվ քաղաքական գործունեությամբ, կարելի է նաև դիտարկել, որ սա էլ եւս մեկ մի փոքրիկ էլեմենտ է այդ ԽՑԲ-ի վերաբերմունքը։ Ես եմ, ես ինքս եմ։ Ոչ, ոչ, ոչ։ Վերաբերմունք, պարոն Հակոբյան։ Դե որ շատ էր, շատ էր։ Փաշինյանը խոցելի չդառնա ձեր հետ կապված, որ անդադ ասեն աներձագը այ խորհրդարան։ Համ էլ ման եմ գալիս այդ բանը որ գտնեմ։ Բայց ասեք նոր գտեք, էլի, Հաճելի է, որ ամենակարևորը հետևում եք։ հետո դա Հա, հետևում եմ, մենք ընկերներ, հա։ Որ այդ խոցելի չդառնալու համար, այսինքն որ աներձագը Փաշինյանի խորհրդարանում է։ Կարծում եմ, ես այսքան ժամանակ ապացուցել եմ, որ ինձնով խոցելի չի դառնում Փաշինյանը, որովհետև այնպիսի քաղաքական գործիչ չեմ, որով Փաշինյանը խոցելի կդառնար։ Պարոն Հակոբյան, եթե Դե չեմ արել, էլի, եթե ձեր ոլորտ եւ նաև չգիտեք ինչ Չգիտեմ դեռ ինչ բան զբաղվում, Շողիկ ջան, չգիտեմ։ Ո՞նց եք ապրելու։ Չասեցի չեմ աշխատելու, ասում դեռ չգիտեմ, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ զբաղվելու։ Դա չի նշանակում առանց աշխատանք եմ ապրելու։ Դե որ չգիտեք, դեռ խորհրդարան խորհրդարանից դուրս եք գալու, մինչև հիմա չգիտեք ինչ եք անելու, նշանակում է աշխատանք չեք անելու։ Դուք ինչ որ բանով պիտի ապրեք։ Դե կապրեմ, ինչ որ աշխատանքով կզբաղվեմ։ Ես ասացի դեռ չեմ որոշել։ Ես չէ, դեռ չեմ որոշել ինչով եմ զբաղվելու, բայց վստահաբար ինչ որ բանով կզբաղվեմ։ Հույսը նրանց վրա չեք դրել, այսինքն դուրս եք գալիս նրանց վրա հույս չդնելով ձեր սեփական։ Ինչպես եւ նախկինում, երբ որ պատգամավոր չէի, ես իմ միջոցներով էի վաստակում գումար եւ ապրում։ Այսինքն հիմա էլ եք տեսնում, որ այդ խնդիրը կա ԽՑԲ-ի եւ ձեզանով ուզում եք օրինակ ծառայեք, որ Ես չեմ տեսնում, դուք չէ, որոշ լրագրողներ տեսնում են այդ խնդիրը, ես չեմ տեսել տենց խնդիր, արդեն ասացի, որ դե ասի փոքրիկ էլեմենտ կարելի է համարել, որ դրանով նաև այո, մի փոքրիկ էլեմենտով ցույց ենք տալիս մեր վերաբերմունքը այդ ԽՑԲ-ին։ Դուք էլ չեք գտնում։ Չէ, ես ես հիշում եմ, բայց վստահ եմ չեք ջնջի, չէ՞։ Չէ, չեմ ջնջի, անպայման կսպասեմ, որ Հա, ես կգտնեմ, կուղարկեմ, որովհետև լուրջ։ Ես բայց դժվար թե ես այդ Չէ, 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 չէ։ Ես եթե ուրիշ Անի Ներկարարյան չկա, չէ, դուք եք, չէ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը էթիկայի կանոնագիրք ընդունեց։ Սա ինչ եք կարծում, ինչպես կմեկնաբանեք Արման Թաթոյանի ասուլիսից հետո հնչած խոսքերի շարունակություններ, որովհետև պարոն Թաթոյանն ասում էր, որ եթե ես այդպիսի պաշտոնյա ունենայի, ապա նրա վիզը կպոկեի։ Հարցը կասեք։ Ինչի արդյունքում ընդունվեց այս կանոնագիրքը։ Այդ կանոնագիրքը մեզ ա վերաբերում, Արման Թաթոյանին չի վերաբերում։ Չէ, ասում եմ, մեզ ա վերաբերում։ Մենք մեր ասածներից ենք ազդվում, մենք համարում ենք, որ մենք չպետք է տրվենք։ Փաշինյանի ասածներից եք ազդվել։ Լրիվ ասեք, ամեն ինչ, համենայն դեպս, եթե անենք նման կանոնագիրք, հա, ես չգիտեմ, համենայն դեպս գոնե, համենայն դեպս քննության առարկա կդառնա։ Համենայն դեպս այդ հարցը կքննարկվի կուսակցությունում։ Մինչ այդ պահը այդ նմանատիպ հարցեր կարող էին քննարկվել, կարող էին չքննարկվել, իսկ հիմա ըստ այդ կանոնագրքի չգիտեմ, չեմ կարծում, Փաշինյանի գրառումներն էլ, Փաշինյանը ինքը դրանց մասին խոսել է, որոշ դեպքերում նաև ներողություն է խնդրել։